Ողջույն բոլորին։ Դե ինչ, վերադառնում ենք։ Որոշել եմ նկարել նախաճաշերի շաբաթ։ Առաջարկում եմ հավանել վիդեոն, ոգևորել ինձ, որ շարունակեմ նկարել։ Իսկ այսօր նախաճաշերի շաբաթը սկսում ենք փանքեյքով։ Վստահ եմ, բոլորը շատ սիրում են թեթև, հարմար, փափուկ առավոտյան նախաճաշ։ Մեզ հարկավոր է հավկիթ, շաքարավազ, աղ, մածուն կամ կեֆիր, ինչ կլինի ձեռքի տակ։ Այս ամենը մի լավ խառնում ենք, ավելացնում ենք ալյուր, խառնում ենք, որ ստացվի միասերտ զանգված և մեր փանքեյքերը թոխում ենք չկպչող թավայի մեջ, ընդ որում բավականին բարձր կրակի վրա, նրանք շատ արագ են եփվում, մի քանի րոպե և պատրաստ են։ Այ այսպես մեկ ճաշի գդալ հաշվարկով լցնում ենք, սպասում ենք, որպեսզի պղպջակներ առաջանան, շրջում ենք ու թխում ենք մեր բոլոր փանքեյքերը։ Դե ինչ, փանքեյքերը շատ արագ են պատրաստվում, տեղափոխում ենք գեղեցիկ ամանի մեջ, ավելացնում ենք մեր նախընտրած մրգեր կամ այլ միջուկներ, շոկոլադ, մեղր և վայելում։ Իսկ մենք կհանդիպենք վաղը մեկ այլ համեղ բաղադրատոմսով։